Միջդատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության գործառույթների կապակցությամբ հարկե համարում նշել, որ միջդատական վարույթ իրականացնող մարմինները շարունակել են աշխատել անհամաչափ մեծ ծանրաբեռնվածության պայմաններում, հատկապես համավարակի, ինչպես նաև Հայաստանի ու Արցախի դեմ սանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված օբյեկտիվ խոչընդոտների պայմաններում։ 2020 թվականի ընթացքում ընդհանուր իրավարության առաջին աճանի դատարաններ են ներկայացվել, մեղադրելի նկատմամբ կալանավորումը որպես խափան միջոց ընտրելու մասին 1223 միջնորդություն, որոնցից բավարարվել է 961-ը կամ 78.6%-ը։ Կալանավորումը որպես խափան միջոց ընտրելու միջնորդությունների թիվը որոշակիորեն աճել է նախորդ տարվա համեմատ, բայց դա պայմանավորված այն հանգամանքով, որ շուրջ 12.3%-ով աճել են նաև քրեական գործերով ներգրավված մեղադրյալների թիվը։ Անդրադառնալով որպես խափան միջոց կալանավորման միջնորդությունների քննարկման պրակտիկային, պետք է փաստել, որ երբեմն դատարանները պատշաճ կերպով չքննարկելով կալանավորումը որպես խափան միջոց կիրառելու վերաբերյալ ներկայացվող միջնորդությունները, մերժում են դրանք։ Որոշ դեպքերում սա հանգեցնում է այլ, երբեմն նաև առանձնապես ծանր հանցագործությունների կատարման։ Լինում են դեպքեր, երբ կալանավորումը որպես խափան միջոց կիրառելու միջնորդությունների քննարկման ժամանակ դատարանները բավարար ապացույցների առկայության պայմաններում անհիմն կերպով հաստատված չեն համարում հանցանք կատարելու մեջ հիմնավոր կասկածը։ Հաղորդման մեջ ներկայացված են նման մի քանի ակնառու դեպքեր։ Բազմաթիվ իրավիճակների վերլուծությունը վկայում է, որ հատկապես ստորադաս դատարանների կողմից մեղադրյալին կալանավորելու վերաբերյալ սկզբնական միջնորդությունները պատշաճ գնահատման չենթարկելը բացասական ազդեցություն է ունենում քրեական գործերի արդյունավետ նախաքննության դրանց օբյեկտիվ ելքի վրա։ Ընդ որում, այդպիսի ակտերը թեև հետագայում բեկանվում են, այդուհանդերձ անձի կալանավորումը դառնում է հաճախ ժամանակավրեպ, նախաքննության բնական ընթացքին արդյունավետությանը խոչընդոտած հանգամանքները արդեն իսկ դրսևորած են լինում իրենց բացասական հետևանքները, անդառնալի ազդեցություն ունենալով ապացուցողական գործընթացի վրա, հատկապես երբ խոսքը վերաբերում է բարդ, բազմաթիվ անձանց ներգրավման հանրային բարձր վտանգավորություն ունեցող հանցագործություններին։ 2020 թվականը առանձնացել է քրեական ենթամշակույթի դեմ պայքարի օրենսդրական իրավական հիմքերի ստեղծմամբ։ Օրենքի ուժի մեջ մտնելուց հետո այս անձակազմերով քննված 16 քրեական գործերից 3 գործ 20 անձի վերաբերյալ մեղադրական եզրակայությամբ ուղարկվել է դատարան։ 7 գործ տարեվերջին եղել է ընթացքի մեջ։ Դատարան ուղարկված գործերով 20 անձանցից 4-ը ունեցել են քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ։ Հարկեմ համարում այս ամբյոնից հստակ նշելու, որ չնայած այդ երևույթի դեմ պայքարի ճանապարհին հանդիպող դժվարություններին, խնդիրներին, քրեական ենթամշակույթի դեմ համակարգային պայքարը հետևողականորեն ու խիստ շարունակվելու է և որևէ ետքայլ այս ճանապարհին չի լինելու։ Ուսումնասիրությունը ցույց է տվել, որ միջդատական վարույթի խնդիրների լուծման ճանապարհին արձանագրված